Բարձրացեց, եթե ում լրացումն իմ գործընկեր Թաթուլ Հակոբյանի հետ զրուցելու եմ Մոնթայ Մելքոնյանի մահվան 20-րդ տարելիցի եւ ազատագրված տարածքների արդյունավետ օգտագործման մասին։ Ողջույն Թաթուլ։ Թաթուլ սովորաբար պատերազմի հերոսներին, առհասարակ հերոսներին եւ պատերազմի հերոսներին մասնավորապես հիշել է եւ տուրք մատուցել նրանց հիշատակին ամենալավ ձևը թերևս նրանց արյան ազատագրված տարածքների արդյունավետ օգտագործումն է եւ նպատակին ծառայեցնելն է։ Արդյոք կարող ենք ասել, որ այսօր Ղարաբաղի հարակից տարածքները, ազատագրված տարածքները ծառայում են իրենց նպատակին եւ մենք Ղարաբաղի իշխանությունները, Հայաստանի իշխանությունները այն օգտագործում են ըստ նշանակության ու արդյունավետ է այդ։ Արփի, հարցը շատ բազմաշերտ է, որովհետև եթե այդ հարցը տաս դու Հայաստանի իշխանություններին կամ Լեռնային Ղարաբաղի իշխանություններին, նրանք կդժվարանան պատասխանել, թե այդ տարածքների ճակատագիրը ինչպես են տնօրինելու ապագայում։ Ճիշտ է, մի կողմից նրանք հայտարարում են հատկապես Սփյուռքում եւ հատկապես դրամահավաքներից առաջ, որ մենք միթիս հող չենք տա, բայց երբ որ նայում ես այն փաստաթղթերը, որ այդ իշխանությունները, խոսքս միայն այսօրվա իշխանությունների մասին չէ, խոսքս վերաբերում է Հայաստանի բոլոր նախագահների եւ նրանց կառավարություններին, մենք տեսնում ենք, որ բանակցում են առնվազն 6 շրջաններ վերադարձնելու մասին։ Հետևաբար ես կարծում եմ, որ այստեղ մի քիչ հարցականները շատ ավելի են, որովհետեւ որևէ մեկը չգիտի, թե ինչպիսի ապագա են ունենալու եւ ինչպիսի կարգավիճակ են ունենալու այդ տարածքները։ Մյուս կողմից ակնհայտ է, որ առնվազն 1-2 շրջան, ավելի կոնկրետ Բերձորը եւ եթե նախկին անունով ասենք Լաչինը եւ նաեւ Քելբաջարը, այսօր եւ ընդհանրապես բանակցություններում միշտ վիճելի են եղել եւ հետեւաբար այս տարածքների հարցում այլ դիրքորոշում կա։ Բայց վերադառնալով ընդհանուր հարցին, ես կարծում եմ, որ վերջին շրջանում, վերջին տարիներին բավականին աշխատանքներ է կատարվում այն տարածքներում, որոնք ընկնում են Լաչինի, Միջանցկի եւ Հարակից այս տարածքի շրջանակներում, տեղ կատարվում են կարճաժամկետ ներդրումներ։ Այս հարցը միշտ հնչում է, ես էլ եմ երբեմն որպես լրագրող ներկա եղել, ասենք Սփյուռքահայ գործարարներն են միշտ հարց տալիս, լավ, այդ տարածքները ինչ են կանելու, մենք այդտեղ ներդրումներ անենք, թե չանենք։ Եվ այստեղ էլ մեծ դժվարություն կա, որովհետև եթե դու ոչինչ չանես, ձեռքերդ ծալած նստես, բնականաբար միջազգային հանրությունը կասի, դե որ այդ տարածքները ձեզ պետք չեն, չեք բնակեցնում, ենթադրենք, է ինչի եք պահում, ադրբեջանցիներին տվեք, մարդիկ տուն ու տեղից զրկվել են, իրենց տվեք։ Բայց երբ որ դու այդ տարածքները բնակեցնում ես, սա այլ մոտեցում է եւ արդեն դու բանակցություններում այլ կարգավիճակի եւ այլ դիրքերից ես խոսում։ Հետեւաբար շատ բարդ է այս հարցին պատասխանելը, քանի դեռ մենք չունենք հետեւյալ պարզ, բայց նաեւ դժվար հարցի պատասխանը. Ինչ են լինելու այդ տարածքների ճակատագիրը։ Այ երբ որ այդ հարցը լուծված կլինի, այդ հարցը գոնե մենք մեր ուղեղներում կունենանք, այդ ժամանակ արդեն ես կարող եմ ավելի կոնկրետ պատասխանել, բայց պիտի նաև նշեմ, որ վերջին տարիներին միջնաժամկետ մի քանի ծրագրեր են իրականացվել, մասնավորապես Աղավնո գետի վրա, որը միանում է Հակարի գետին, որը Լաչինի Միջանցկի այդ տարածքում է կառուցվել եւ կառուցվում են մի քանի հիդրոէլեկտրակայաններ, որոնք պիտի ապահովեն Արցախի էներգետիկ անվտանգությունը։ Նաև գիտենք, որ բոլորովին վերջերս Հայաստան համահայկական հիմնադրամը ուզում է, հայտարարել է 30 միլիոն դոլար հանգանակել Քարվաճառով, այսինքն Վարդենիս Մարտակերտ ճանապարհահատվածը վերակառուցել։ Թաթուլ, խոսեցինք տարածքների ճակատագրի մասին, բայց Լեռնային Ղարաբաղի սահմանադրությամբ ամենայն դեպս այդ տարածքները համարվում են Լեռնային Ղարաբաղի մաս։ Արդեն իսկ որոշված է նրանց համար ճակատագիրը եւ այդ դեպքում ինչպես արդարացնել Լեռնային Ղարաբաղի իշխանությունների քաղաքականությունը թեկուզ վերաբնակեցման առումով։ Գիտեք, ընդհանրապես, երբ որ մենք նայում ենք պատմությանը, նախկինում անգամ Հայաստանի նախագահներն ու անգամ ամենա իրենց հայրենասեր անվանողները օգտագործում էին գրավյալ տարածքներ ձևակերպում։ Հետո 90-ականների կեսերից հետո սկսեց օգտագործվել, ես սա նկատում եմ հայկական, այսպես ասեմ, լրատվամիջոցներում, հայկական աշխարհում։ Հետո սկսեց օգտագործել անվտանգության գոտի, հետո սկսեց օգտագործվել ազատագրված տարածքներ, եւ վերջինը, որի մասին նշեցիք, դա հենց 2006 թվականին ընդունված սահմանադրությամբ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մաս հռչակելն է։ Իհա մի բան է մաս հռչակելը, մի բան է թե միջազգային հանրությունը ինչպես է դրան մոտենում, բայց հաշվի առնելով, որ գոնե թղթի վրա դա համարվում է
Lernen Karabach an der Position Mass, Hamapataskan, Vera Bermunki, Piti Arjanana. Sagan Musko mit Javis Kartumen, wo Sa Tischti Kurushume, Lernen Karabachi, Arzachi, Ischanitum Nere, Tischtenanum, Jepor, Porzumen, Jete Karuanum, Benake zum Katarel, Katarel, Wuste, Zakutsriv Zevo, weil Himnakan Benake zum Katarel, Eintalasnerum, Volung, Waki, Vicelli, Arar, Veci, Arar Kachen. Ich denke, Jete Meng, Haikakan Aschara Uni, Aitkan Nerush, Jemer, Benak. Այդ կան տենչում է հողին և ուզում է իր հայրենիքում ապրել, ինչը լրիվ հակառակն է, որտեղ մենք տեսնում ենք, որ արտագաղթ է տեղի ունենում, բայց եթե նույնիսկ հաշվի առնենք, որ այդպես է, այսինքն սփյուռքահայերը գալիս են հայրենիք, ներդրումներ են անում, թողնում են իրենց բնակավայրեր և գալիս են տաժանակիր պայմաններում ապրում են Արցախում և սահմանամերջ շրջաններում և այլն և այլն, ամեն դեպքում արդարացված է բնակեցումը և ընդհանրապես ներդրումները սկսել ավելի մոտիկ տարածքներից, հետո ընդարձակվել, տարածվել այսպես շարունակ։ Մասնավորապես նկատի ունեմ Լաչինի Միջանց և Հարակից տարածքներ այսպես։ Թաթուլ, ձեր խոսքում ես հեգնանք նկատեցի, որ ներդրումներ գան, անեն, բնակվեն։ Որքանով անվտանգ է իշխանությունների կողմից, կան արդյոք երաշխիքներ, որ սփյուռքից արվող ներդրումները կարող են ծառայել ներդրողին, ոչ թե Հայաստանում ընդունված կարգի համաձայն, եթե տեսնեն այդ բիզնեսը կամ չգիտեմ ներդրումը լավ է աշխատում, Հայաստանից ինչ-որ մարդիկ կսկսեն հայ մտնել կամ ստիպել տիրոջը թողնել հեռանալ, ինչը եղել է շատ-շատ դեպքերում, կամ չգիտեմ, որևէ այլ կերպ խոչընդոտել վերցնելով եկամուտների վերահսկումը իրենց ձեռքում։ Միշտ պրոբլեմ է եղել գեներալների, որոնք ունեն տարածքներ և այդ տարածքները իրենց օգտագործման համար է և մյուս բնակչության բնակիչների, այդ թվում նաև սփյուռքահայերի միջև։ Բայց ես գիտեմ օրինակներ և բավականին լավ օրինակներ, երբ որ ասենք սփյուռքահայ գործարանները հավաքվել են, ստեղծել են մի համատեղ ընկերություն և սկսել են վարկավորել Շահումյանի, այսինքն Քարվաճարը և Բերձորի, այսինքն Լաչինի շրջանների տնտեսություն, անասնապահությունը։ Իհարկե այս ամենը, եթե ես ներկայացնեմ թվերով, դա շատ փոքր գումար է, այսինքն ծովի մեջ մի կաթիլ է, բայց կարևորը նաև, որպեսզի առաջին քայլը սկսենք, և ես միշտ հետևյալ հարցն եմ տալիս, իսկ ինչու պիտի սփյուռք սկսի այս աշխատանքը։ Այսինքն ինչու ենք մենք ամեն անգամ մտածում, որ սփյուռքը էս ամեն ինչը պիտի անի, իսկ մենք պիտի սպասենք, թե ինչ եղավ, լավ եղավ կամ վատ եղավ։ Նույնը կարող ենք վերցնել, ասենք Արցախից հեռացած մեր բազմաթիվ հազարավոր հայրենակիցներ, բավականին առոգ փառոգ, շատ լավ կյանքով ապրում են Ռուսաստանում, հատկապես Ռուսաստանի բարեբեր Կրասնոդարի, Ռոստովի, Ստավրոպոլի շրջաններում, բայց տեսնենք արդյոք նրանք պատրաստակամ են ներդրումներ կատարելու, հասկանում եք։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները չկան, փոխարենը այլ հարցեր են բարձրացվում, Արևմտա Հայաստան ենք ուզում, հողեր ենք ուզում, չէ, բան չունեմ ասելու, լավ ենք անում, երազանքը լավ բան է, ես էլ ունեմ երազանք, իմ երազանքն էլ կարող է ասենք մի կոմից մի երազանքը հասնում է, խփում է ասենք Կասպից ծովին, մյուս երազանքը միջերկրականին ու Սև ծովին, բայց երազանքի և իրականության միջև պետք է գտնել բանը, տրամաբանությունը, ինչքանով են մենք կարող իրականացնել։ Համենայն դեպս պատմության ընթացքում հայ ժողովրդին շանս էր ստեղծվել, որպեսզի նա իրականացնի իր այդ հողահավաքը, և այս տարիների ընթացքում մենք տեսնում ենք, թե ինչպես է այդ հողահավաքը իրականացվել։ Ես նկատի ունեմ Արցախյան հաղթանակը, այլ նկատի ունեմ դրան հետևած, թե ինչպես ենք մենք վարվում այդ տարածքների նկատմամբ։ Եվ կարող եմ ասել, որ լավ չենք վարվում, եթե այսպես կարճ ներկայացնեմ։ Մեղմ ասաց լավ։ Այո, մեղմ ասաց, այո։ Եվ շնորհակալություն Թաթուլ մեկնաբանությունների համար, շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Civilnet-ին։